սա հենց այն ռեֆորմն է, որը բոլորիս համար է եւ բոլորի մասին է։ Ըստ էության նման մեծ ռեֆորմներ անելու համար նաեւ որոշակի քաղաքական խիզախություն է անհրաժեշտ, ինչպես որ դուք նշեցիք, անդադ այդ հարցադրումները լինում են, իսկ արդյոք համակարգը պատրաստ է, արդյոք քաղաքացիների հոսքը միանգամից չի լինի եւ համակարգը հանկարծ կճկվի, չի դիմանա։ Պիտի ասել, որ այո, շատ մեծ ռեֆորմ է եւ այս պահին ինքն արդեն ընդգրկում է 1 միլիոն մոտավորապես 571 181 անձանց եւ առաջին փուլում ամենամեծ խմբով անձինք է ներգրավում այս համակարգի մեջ։ Առողջապահության համընդհանուր ապահովագրությունը ներդրվել է եւ իրականացվելու է 3 տարվա ընթացքում, այսինքն մինչեւ 28 թիվը ամբողջ ազգաբնակչությունն է ներգրավելու համակարգի մեջ, բայց հաշվի առնելով սոցիալապես անապահով խմբերի առկայությունը, խոցելի խմբերի առկայությունը, համակարգը առաջի փուլում ներգրավել է հենց այն անձանց, որոնք ավելի խոցելի են առողջապահական տեսանկյունից հիվանդությունների առաջ, նկատի ունենալով սեռատարիքային առանձնահատկություններ եւ այլն, եւ նաեւ սոցիալական վիճակ։ Եւ առաջի փուլում ներգրավել են մոտավորապես 14 կատեգորիա քաղաքացիներ։